Ուն է ինձ համար ամենալավ տեղն է, որովհետև որ ես դպրոցից գալիս եմ հոգնած տուն, ես միշտ կարամ հանգստում եմ։ Ուն է ինձ համար իմ ամրացն է։ Ուն է ինձ համար նաև, որ ես իմ քրիկի հետ խաղում եմ։ Ինձ համար տուն է երջանկության վայր է։ Նույն կարծիքով հանգստան և ազատ տեղ է։ Տուն է հետ է, որ ես գալում եմ, ու գալիս եմ տուն, ես միշտ ունեմ ինձ պաշտպանության մեջ։ Տուն է ինձ համար հանգստան վայր է։ Եթե ես ինչ-որ տխուր տեղից գալիս եմ, ես գնում եմ տուն, ես գնում եմ, որ ոչ մի տխուր բանը չի եղել, ես շատ հանգստ եմ։ Համար տունը ոսկի է և կանց։ Ինձ համար տունը դա հանգստյան տեղը։ Ինձ համար ուրախ տեղ է, որտեղ ես իմ ընտանիքի հետ ուրախություն եմ ունենում։ Տունը ինձ համար այնպիսի տեղ է, որ ինչ որ տխուր բան է լինում, գալիս են տուն ու դրան ասում նորանում։ Ինձ համար ամենալավ տունը դա իմ տունը, որտեղ իմ սիրած բաները կան։ Ամենալավ տունը իմ ընտանիքն է։ Ամենալավ տունը անտառում է։ Ամենալավ տունը մամայի մայրիկի մոտ ու ամբողջ ընտանիքի մոտ։ Ամենալավ տունը իմ համար անտառն է։ Ամենալավ տունը իմ համար իմ տունն է։ Ամենալավ տունը իմ ամենասիրած տեղն է, որտեղ է Իմ տնից էլ ոչ մի լավ տեղ չկա։ Ամենալավ տունը իմ համար ընտանիքն է, իմ ընտանիքի մոտ։ Ամենալավ տունը ինձ համար երջանկության տունն է։ Ամենալավ տունը ինձ համար ամենալավ տունը ինձ համար այդ դպրոցն է։